Բարև ձեզ, դուք դիտում եք հրապարակումը, թե ինչ ենք պատմելու այս հաղորդմանը նախ կարճ մի քանի տողով։ Ճանապարհաշինական ակտիվ աշխատանքներ հյուսիսում սպասվում է անկախ Հայաստանի ամենաթանկ ենթակառուցվածքի հարավային հատվածի շինարարության մեկնարկը։ Ջրառատի նորակառույց դպրոցը հանձնվել է շահագործման, շինարարության բյուջեն գերազանցել է 750 միլիոն դրամը։ Զբաղվածության պետական ծրագիր զորացրված երիտասարդների համար շահառու են նաև ռազմական գործողություններին մասնակցածները։ Տուգանք գույքը վարձակալությամբ հանձնած, բայց հարկերից խուսափողներին, թեմայի մասին մանրամասները տաղավարում։ Անուշահամ Քաղցրեղեն տեղական արտադրողից կառավարությունը ազատել է ընկերությանը հումքի ներմուծման մաքսատուրքից։ Մոտ 97 միլիոն դոլար հյուսիս հարավ ճանապարհի Ագարակի պատմահնագիտականը շրջանցող ու մինչև Թալին անավարտ հատվածների շինարարության համար։ Կառուցվում են նաև կամուրջներ, գյուղտեխնիկայի անցումներ, հեղեղատարեր։ Ժամանակացույցով մինչև 2025 թվականը Երևանից Գյումրի երթևեկությունը հիմնականում կկազմակերպվի արդեն նոր կահավորված ճանապարհով։ Հարավում էլ գործն ընթացքի մեջ է։ Մեղրու անցակետից մինչև Քաջարանի թունել բարձր որակի ճանապարհի կառուցման շինարարության մեկնարկը նախատեսված է տալ 2024-ի տարեսկզբին։ Երևան, Գյումրի, Բավրա ավտոճանապարհի Ագարակի հնագիտական վայրը շրջանցող 8 կիլոմետրանոց հատվածում 40-ից ավելի արհեստական կառույցներ են նախատեսված՝ գյուղտեխնիկայի, անասունների անցումներ, հեղեղատարեր։ Աշխատանքներն ավարտելու համար շինարարի վերջնաժամկետը 2024-ի ամառն է։ 18 մետր հանույթի աշխատանքներ ունենք, այսինքն 18 մետր իջնում է, որպեսզի պրոֆիլավորման հատվածին հասնենք, եւ ունենք մոտ 14 մետր լիսկի հատվածներ, որպեսզի ընդհանուր ճանապարհի ուղեծիրը հավասարվի միջազգային նորմերին։ Կառավարությունը Գործնասիական Զարգացման Բանկի հետ համատեղ է անում։ Այս ճանապարհահատվածի շինարարության բյուջեն 21.5 միլիոն դոլար է։ Աշխատանքները վերահսկում են միջազգային գործընկերները։ Երբ որևէ խնդիր ենք նկատում, շինարարին տալիս ենք խորհուրդներ դրանք հնարավորինս հեշտ լուծելու համար։ Հիմա ձմեռային շրջան է, մենք էլ առաջին անգամ ենք Հայաստանում, ու լավ չենք պատկերացնում, թե եղանակային ինչ պայմաններ կարող են լինել։ Այդտեղ էլ մեզ օգնում են տեղացի շինարարները, այսինքն գործում փորձում ենք հաջողել համատեղ ջանքերով։ Մեկնարկել է նաև, այսպես ասած, անավարտ Թալինի հատվածի շինարարությունը։ Ընդհանուր 34 կիլոմետր երկարությամբ ճանապարհի տարբեր հատվածներում գործնավարտելու համար հատկացվել է 76 միլիոն դոլար։ Աշխատանքներում ներգրաված են շուրջ 90 մեավոր տեխնիկա, շուրջ 140 աշխատակից։ Ամբողջ տեխնիկան նոր է, առաջին անգամ օգտագործվում է այս ծրագրի շրջանակներում։ Տեխնիկան գործի ընդրել նոեմբերի կեսերին, գործը պետք է ավարտեն 18 ամսուն։ Մենք նախատեսում ենք հաջորդ տարի Երևանից դեպի Գյումրի, բացի 14 կիլոմետրանոց կտորը, որը նախատեսում ենք իրականացնել 25 թվականից գարնա, մնացած բոլոր հատվածները հաջորդ տարի ավարտենք։ Ճանապարհը կլինի առաջին կարգի 4 երթևեկելի գոտիով։ Ընդհանուր լայնությունը ներառյալ անվտանգության հատվածը 24 մետր։ Նախատեսվում է կառուցել մի քանի կամուրջ։ Խորհրդատվական աշխատանքներ ենք իրականացրել Վրաստանում։ Մասնակցել ենք Թբիլիսից մինչև Սևծով հատվածի շինարարությանը։ Եղել ենք նաև Ուկրաինայում։ Ռելիեֆը շատ նման է այստեղին։ Վստահ եմ, Հայաստանում էլ կհաջողենք ունենալ միջազգային չափանիշներին համապատասխան ճանապարհ։ Արդեն պայմանագիրը կնքված է Ագարակից Քաջարան ճանապարհի շինարարության մեկնարկի համար։ Կանխավճարը փոխանցելուց հետո իրանական ընկերությունը գործի կանցնի Մեղրիի անցակետից մինչև Քաջարանի թունել բարձր կարգի ճանապարհ կառուցելու համար։ Ներկայիս նախագծով ունենալու ենք երկրորդ տեխնիկական կարգի ճանապարհ, բայց առաջին կարգի ճանապարհի պարամետրերով, այսինքն բավականին քիչ թեկություններ առանց սերպանտինաներով, գրեթե կրկնակի լայնանում է։ Հյուսիս հարավի ամենահարավային հատվածի շինարարության ընդհանուր բյուջեն էլ 236 միլիոն դոլար է։ Շինտեխնիկան գործի կանցնի 2024-ի տարեսկզբին։ Կոտայքի մարզի ջրառատում աշակերտները դասերը արդեն սկսել են նորակառույց դպրոցում։ Մարզադահլիճ ամբողջությամբ նոր գույքով հագեցած բնագիտական առարկաների լաբորատորիաներ ավելի քան 750 միլիոն դրամ է ծախսվել ժամանակակից պահանջներին համապատասխան կրթական հաստատություն ունենալու համար։ Տեղադրվել է նաև արևային ֆոտովոլտային կայան, տարածքը ցանկապատվել է, բակը բարեկարգվել։ Սուբվենցիոն ծրագրով էլ կառուցվել է դպրոց ստանող ճանապարհը։ Ջրառատի նորակառույց դպրոցում ուսումնական առաջին օրը դեկտեմբերի 4-ին է։ Մոտ 3 տարի տևած շինարարության ընթացքում աշակերտները սովորել են մոտակա թաղամասի դպրոցում։ 2029-ին է սկսվել շինարարությունը։ Կառավարության փոքր թվակազմ ունեցող դպրոցների կառուցում ծրագրով մոդուլային նոր շենքը հին դպրոցի հարակից տարածքում է։
Naik hind protsum arahataknel lriv pokvats patere yakhats tsurt vararaneri shurt zmrana Հիմա արդեն հին դպրոցի խնդիրների մասին միայն համացանցում եղած կադրերն են հիշեցնում։ 1988-ին էր կառուցվել սեպտեմբերին շահագործման հանձնվել ու մի քանի ամիս անց երկրաշարժից զգալի վնասվել։ Երրորդ կարգի վթարային դպրոցում ջրառատի երեխաները սովորել են ավելի քան 30 տարի՝ տարրական պայմանների բացակայությամբ։ Ամենամեծ խնդիրը եւ ամենակարևորը դա ջերուցման խնդիրն էր։ Դասարանները ջերուցում ենք վարարաններով, վարարանները փայտի վարարաններ էին, որոնք իրենց հետ բերում են մի շարք խնդիրներ, օրինակ ծուխ, օրինակ խողովակների քանդվել, երեխաները մի անթատ նրանց գլխին կանգնած ենք, որ հանկարծ վարարանները շուրջ չտան և դրանից չվնասեն իրենց։ Ջրառատի նորակառուց դպրոցն ունի ժամանակակից պահանջներին համապատասխան բոլոր պայմանները՝ լուսավոր ու ընդարձակ դասասենյակներ, միջանցքներ, բնագիտական առարկաների համար անհրաժեշտ գույք, մարզադահլիճ, գրադարան, միջոցառումների ու հանդիպումների սրահ, կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաների համար վերելակ։ Դպրոցի ջերուցման հարցին կանաչ լուծում են տվել, ֆոտովոլտային կայան են տեղադրել, կառուցել են խաղահրապարակ, տարածքը ցանկապատել, ծրագրի ընդհանուր արժեքը 752 միլիոն դրամ է։ Սա մեր երազանքների դպրոցն է դարձել իսկապես, մակարդակը կրթության որակի կբարձրանա, անպայման կբարձրանա, որովհետև ունենք արդեն այն բոլոր անհրաժեշտ պայմանները, որ երեխաներին պետք է դասապրոցեսը ճիշտ իրականացնելու նպատակով։ Դպրոցը նախատեսված է 144 երեխայի համար, այս պահին սովորում է 108-24-ը, Ղարաբաղից տեղահանված երեխաներն են, հարազատ կրթօջախ են վերադարձել նաև կառուցման ընթացքում մոտակա յուղեր գնացող ջրառատցիները։ Շատ սիրուն դպրոցը, շատ հաճելի տպավորություններով ենք լի եղել բոլորս էլ, թե ուսուցիչները, թե աշակերտները։ Ինեսան աշակերտական խորհրդի նախագահն է, շինարարության ամբողջ ընթացքում ընկերների հետ հաճախ է շին հրապարակ եկել, անհամբեր սպասել ավարտին։ Եկել ենք, նայել ենք, հետաքրքրվել ենք, բանվորներից ենք հարցրել, տնօրենից ենք հարցրել ենք բոլորից, թե երբ պատրաստ կլինի, երբ կարող ենք այստեղ սովորել, ուզեցել ենք միշտ մեր ունենանք, մանան որ սենց ամերը։ Սա մեզ համար փրկություն չէ, սա դրախտ է։ Սա իսկական դրախտ է։ Ասում են, համբերությունը վերջում անպայման տալիս է իր պտուղները, մենք համբերեցինք և ահա ստացանք այս դպրոցը։ 2021 թվականի սուբվենցիոն ծրագրով կառուցվել է նաև դպրոց բերող ճանապարհը, մոտ 1 կիլոմետր, ընդհանուր առմամբ ծախսվել է 62 միլիոն դրամ։ Ամեն անձրևի ժամանակ ջրափոսերը լցվում էին և մեքենաները դժվարությամբ էին անցնում, ամեն անձրևից հետո ցեղ էր լինում, դպրոցը առանց փոխնորդի մտնել չէր ստացվում։ Ջրառատինը մեկն է կառավարության ստանձնած 300 դպրոց ծրագրի, հնգամյա է ավարտը 2026-ին։ Պետությունը խրախուսում է այն գործատուներին, որոնք առնվազն 1 տարվա աշխատանքային պայմանագիր են կնքում զորացրված երիտասարդների հետ։ Աջակցությունը 3 բաղադրիչով է՝ միանվագ փոխհատուցում 300 000 դրամ, փորձառություն կամ մասնագիտական ուսուցում։ Ծրագրից կարող են օգտվել նաև 2016-2022 թվականներին Ադրբեջանի սանձազերծած ռազմական գործողություններին մասնակցած ու հիմա գործազուրկ քաղաքացիները։ Այս պահին հնարավորությունից օգտվել ու աշխատանք է գտել ավելի քան 350 մարդ։ Համեղ ուտել, նաև պատրաստել Արմենը սիրել է փոքրուց ու երբ ուջանում ավարտեց հիմնական դպրոցը, առանց վարանելու եկավ մայրաքաղաք կրթությունը շարունակելու արհեստագործականում։ Հիմա արդեն մասնագետ խոհարար է, ուտեստերը պատրաստում է բաղադրատոմսերով համեմում բացառապես աչքաչափով։ Ճաշի համը համեմունք տելնա, տեղը վերում, ու ամենակարևորը, որ սիրով պատրաստվի։ 20-ամյա երիտասարդն այս հուլիսին է զորացրվել ծառայության մեջ, երբ իմացավ, որ իրենց գյուղում նոր ռեստորան է բացվել, դեռ այն ժամանակ մտադրվեց գա, փորձելու է աշխատանքի անցնել, հենց ոզնիների այգում բանակում ծնված ցանկությունը դարձավ իրականություն։ Հոկտեմբերից արդեն աստա ես աշխատանքի հիմնական աշխատավարձ եմ ստանում, սիրած գործով եմ զբաղվում, ապրում եմ իմ գյուղում, ամենակարևորը։ Գործատուն իր նոր խոհարարին գտել է միասնական սոցիալական ծառայության միջոցով, երբ աշխատանք փնտրողների ցանկով ընտրություն էին անում, իմացան նաև, որ պետությունը խրախուսում է այն գործատուն որոնք առնվազն 1 տարվա աշխատանքային պայմանագիր են կնքում զորացրված երիտասարդների հետ։ Իրենց դեպքում աջակցությունը 300 000 դրամ էր։ Ծրագիրը երկու բաղադրիչ ունի, կամ ասում եմ պայմանագիրը կնքեք, եթե մի տարի կպահեք, հետո մենք գումարը կվճարենք, կամ հենց սկզբից մենք այդ վստահությունը, քանի որ արդեն ձևավորել էինք Արմենի հետ շփվելով, որոշեցինք, որ հենց սկզբից էլ կուզենք գումար, բայց հետագա պլաններ ունենք։
Ադրբեջանի կողմից 2016-2022 թվականներին սանձազերծված ռազմական գործողություններին մասնակցած, նաև 2020-ից հետո ժամկետային պարտադիր ծառայությունից զորացրված գործազուր կանձան զբաղվածության ապահովման ծրագիրը, որը նախորդ տարի պիլոտային էր, այս տարվա կեսից արդեն մշտական է։ Բացի գործատուին միանվագ փոխհատուցելուց ունի երկու կարևոր բաղադրիչ՝ մասնագիտական ուսուցման կազմակերպման և պրակտիկայի ձեռքբերման։ Ուսուցման մեխանիզմով գործատուն գնահատում աշխատողին, ինչպիսի գիտելիքների պակաս ունի, և մեզ ասում է, որտեղ է ուզում, որ նա սովորի, որից հետո պետությունը փոխհատուցում է կրթական ծախսերը։ Դա ուսման վարձ է, մինչև 50,000 դրամ կրթաթոշակ է տալի նվազագույնի կեսին, այսինքն մեր դեպքում 75,000-ի կեսը 5 ամիս է տևում։ Հենց ավարտեց, արդեն ինքը անցնում է աշխատանքի նույն գործատուի մոտ, որտեղ պետությունը մինչև 50,000 դրամ եկամտային հարկը փոխհատուցում կանի։ Ծրագրի մյուս աշխատանքային փորձի ձեռքբերման բաղադրիչով, երբ աշխատանք առաջարկողը աշխատանք փնտրողի մոտ խնդիր է տեսնում փորձի պակասը, պայմանով, որ գործատուն հենց իր մոտ պրակտիկայի հնարավորություն կտա, հետո էլ գործի կընդունի շահառուին, կառավարությունը պարտավորվում է 3 ամիս նվազագույն աշխատավարձի չափով վճարել, 9 ամիս էլ մինչև 50,000 դրամ հարկերը փոխհատուցել։ Երկու բաղադրիչի մոտ ընդհանրապես մենք աշխատանքային զբաղվածություն ապահովում ենք 12 ամսվա, 12 ամսից հետո, եթե մարդը մի տեղ աշխատում է, նա մրցունակ է դառնում, և հետագայում այլ գործատուի մոտ ավելի հեշտ է աշխատանք գտնել, և աշխատավարձն է բարձրանում, և պաշտոնը և կարգավիճակը ավելի է բարձրանում։ Քանի որ սահմանափակում չկա, թե գործատուն քանի աշխատողի հետ կարող է պայմանագիր կնքել այս ծրագրով, արտակը պատրաստվում է երկրորդ խոհարարը ընդունել, այս անգամ արդեն կրթական բաղադրիչով։ Կարող ենք արդեն աշխատանքի ընդունել խոհարարությամբ հետաքրքրված անձի, որը չունի խոհարարի հմտություններ, բայց ունի մեծ ցանկություն խոհանոցում իրեն դրսևորելու։ Պարագայում կարծում եմ Արմենը մեզ կօգնի, նաև ծրագրի կրթական բաղադրիչը կկիրառենք ու էլի կստացվի շատ հաջող գործարք պետության հետ։ Ծրագրի շահառուների թիվն արդեն 350-ն անցնում է, հետաքրքրվողների թիվն էլ մոտենում է 200-ին։ Փոփոխություններ հարկային օրենսգրքում հիմա արդեն անշարժ գույքը վարձակալության հանձնած, բայց հարկերից խուսափողները տուգանքներ կկրեն։ Թեմայի մասին ենք խոսելու տաղավարում մեր հյուրը պետական եկամուտների կոմիտեի վարչարարության և մեթոդաբանության ընթացակարգերի վարչության պետն է։ Պարոն Հարությունյան, ինչ տուգանքների մասին է խոսքը, ինչ չափ է սահմանվել և արդյոք նախկինում չկային նման մեխանիզմներ։ Դեկտեմբերի 1-ից օրենսդրական փոփոխության արդյունքում նախատեսվում է, որ օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում, եթե բացահայտվում է, որ ֆիզիկական անձը իր անշարժ գույքը վարձակալության է տվել և վարձակալությունը չի ստացել պետական գրանցում, ապա վարձատուից կգանձվի տուգանք անշարժ գույքի կադաստրային արժեքի 5%-ի չափը, բայց ոչ ավելի 500,000 դրամը։ Մեկ տարվա ընթացքում կրկնվելու դեպքում այդ տուգանքի չափը կլինի անշարժ գույքի կադաստրային արժեքի 10%-ը, բայց ոչ ավելի 1,000,000 դրամը։ Նշված տուգանքը չի կիրառվի, եթե նշված վարձակալության գործարքը պետական գրանցում չստանալու դեպքում հարկային մարմին է ներկայացվել հայտարարություն անշարժ գույքի վարձակալությունից եկամուտներ ստանալու վերաբերյալ, կամ նախորդ հաշվետու ժամանակաշրջանային վերաբերող գործարքների մասով հարկային մարմին է ներկայացել եկամուտների տարեկան հայտարարություն։ Գիտենք, ինչ է կատարվում Հայաստանում, գուցե կան մարդիկ, որոնք բնականը հանձնել են առանց որևէ տեղ գրանցելու ու որոշեցին, որ պետք է փոխեն վարքագիծը, ինչ պետք է անեն նրանք։ Եկամտային հարկը սահմանված է վարձակալական գործարքների դեպքում 10% դրույքաչափ, այստեղ փոփոխություն չի եղել, նույն 10%-ը դեկտեմբերի 1-ից շարունակվում է մնալ։ Քաղաքացիները առաջնային պետք է դիմեն կադաստրի կոմիտե անշարժ գույքի վարձակալության գործարքները պետական գրանցում ստանալու համար։ Եթե չեն դիմեմ պետական գրանցում ստանալու համար, կարող են մոտենալ հարկային մարմնի սպասարկման սրահներ, հարկային մարմնի սահմանված ձևով հայտարարություն ներկայացնել, և այդ դեպքում այս տուգանքները չեն կիրառվի։ Այսինքն նրանք, ովքեր նախկինում օրենքի շրջանակում աշխատում էին, ունձավով շարունակելու են աշխատել, իրանց մոտ բան չի փոխվել։ Իրանց մոտ փոփոխություն չի եղել, որովհետև իրենք եկամտային հարկը վճարել են նույն 10% դրույքաչափով, շարունակելու են այդ նույն 10% դրույքաչափով վճարել։ Հաշվի առնելով քաղաքացիների հարցադրումներ, որոնք փորձեցի ուսումնասիրել, ինչ որ հատուկ գիտելիքներ պահանջվում են այդ գործընթացների մեջ մտնելու համար, հայտարարությունը, օրինակ, երբ պետք է ներկայացնեն։ Հայտարարությունը անշարժ գույքի վարձակալության գործարքը լինելու դեպքում 5 աշխատանքային օրվա ընթացքում են ներկայացնում, երբ կմոտենան հարկային մարմնի սպասարկման սրահներ, աշխատակիցները իրենց կուղորդեն, կօգնեն
Հայտարարության ձևում շատ պարզ է, նշում են, որ իրանք որ հարցերում գտնվող անշարժ վարձակալության տալու, ինչ գումարով են վարձակալության տալու, և եթե տեղյակ են վարձակալության դադարեցման մասին, նաև կարող են նշել վարձակալության դադարեցման օրը և իրենց անձնական տվյալների մասով այդ հայտարարությունը լրացնում, որոնք իրանք տիրապետում են։ Դե պարզ է, որ պետք է արդեն մարդիկ ունենան նաև ՀՎՀ, այս պարագայում իրա բացելու մեխանիզմը շատ դժվար է, թե շատ արագ գործընթաց է, իրենք անձը հաստատող փաստը թղթով մոտենում են հարկ վճարողների սպասարկման սրահ, շատ կարճ ժամանակում իրենց տրամադրվում է ՀՎՀ-ն, ՀՎՀ-ն պարտադիր է այն պայմանով, որ էլեկտրոնային համակարգով է հարկային հաշվետվությունները ներկայացնում, ՀՎՀ-ը ունենալու դեպքում է միայն հնարավոր այդ համակարգ մոտ գործել և հաշվարկ հաշվետությունները ներկայացնում։ Այսինքն մարդիկ իրենք են ներկայացնում հաշվարկները։ Այո, իրենք ինքնահայտարարման միջոցով իրենց եկամուտների մասին հաշվարկ հայտարարագրերը կներկայացնեն։ Լավ, ինչպես է բացահայտելու պեկը նրանց, ովքեր այդպես էլ չեն ուզում ընդունել խաղի կանոնները։ Բացահայտումը օպերատիվ հետախուզական միջոցառումների շրջանակներում է լինելու, պեկին հասանելի տեղեկատվությունների կամ երրորդ անձանցից հասանելի տեղեկատվությունների հիման վրա է բացահայտումը կատարվելու։ Շնորհակալ եմ, պարոն Հարություն։ Շնորհակալություն։ Արդեն 17 տարի Երևանի շոկոլադի գործարանի արտադրանքը մեծ պահանջարկ ունի ներքին շուկայում, բայց ընկերության Անուշահամ քաղցրեղենի գերակշիռ մասն արտահանվում է 20-ից ավելի երկրներ։ Արտադրական հզորությունը մինչև 10,000 տոննա է տարեկան։ Ծավալներն ընդլայնելու համար հիմա փորձում են նոր շուկաներ գտնել, Թիրախում մերձավոր արևելքի երկրներն են։ Տեխնիկապես վերազինվելուն օգնել է պետությունը, վարկի արտոնյալ պայմաններով հնարավորություն է տվել։ Բարձրակարգ շոկոլադ ստանալու համար 200-ից ավելի տեսակ հումք է պետք, որ արտադրանքը դրսի շուկայում էլ մրցունակ լինի, կառավարությունը ընկերությանն ազատել է հումքի ներկրման մաքսատուրքից։ Սովետական միության փլուզումից հետո գործարանների մեծ մասը Հայաստանում դադարեցին գործունեությունը, սննդամթերքի մեծ մասը սկսվեց ներգրվել, կոնֆետեղենը, շոկոլադը ներմուծում էինք Ռուսաստանից, Ուկրաինայից, հետո նաև Եվրոպայից։ Սկզբունքներով միշտ ավելի բարձր եմ գնահատել սեփական արտադրությունը, քան թե ներմուծումը, և այդ ժամանակ արդեն որոշում կայացրեցի ստեղծել շոկոլադի արտադրությունը, և արդեն 17-րդ տարին է գործարանը աշխատում է։ Աշխատանքի ճանապարհը մեզ բերեց համոզմանը, որ անպայման պիտի ստեղծենք բրենդային ապրանք։ Մեր ապրանքը մեծ պահանջարկ ունի և մեր ներքին շուկայում, և արտահանման ուղություններով 20-ից ավելի երկրներ ենք արտահանում՝ Ռուսաստանը, Ամերիկայի Միացյալ Նահանգները, Իսրայելը, Եվրոպական երկրներ, Չինաստան ենք արտահանում, այսօր ինտենսիվ աշխատանք ենք տանում մերձավոր արևելքի երկրներում տեղավորվելու ուղղությամբ։ Եթե ներքին շուկայում 8 միլիոնի ենք վաճառում, արտահանումը դնում է $20 միլիոն, և մեր հզորությունները թույլ են տալիս 10,000 տոննա տարեկան կոնֆետ արտադրել։ Մեր զարգացման վերելքային ժամկետը կարող ենք ասել, որ 2018 թվականներ, երբ 2-3 միլիոնի վարկային միջոցներ ձեռք բերելով սկսեցինք կտրուկ տեխնիկական վիրազինում և արտադրական տարածքների ընդլայնում կատարել։ Պետության աջակցությունը սուբսիդավորման իմաստով լուրջ աջակցություն է։ 4-5 տարվա մեջ շուրջ $10 միլիոն սարքավորների ներդրում են գարել, շինարարություն, ընդլայնում, և այս պրոցեսը շարունակվելու է։ Քանի որ շոկոլադի արտադրությունը 200-ից ավելի ներգրվող հումքերի անհրաժեշտություն կա, նույնպես դիմել ենք պետությանը, և արդեն կարելի ասել սիստեմատիկորեն զբաղվում ենք հումքերի մաքսադուրքից ազատելու արդոնությամբ։ Այդ արդոնությունը օգոստոսին նորից վերահաստատվեց մինչև 2027 թվականը, սա լուրջ հնարավորություն է ստեղծում մեզ մրցունակ լինել միջազգային շուկայում։ Մեր նոր տեսականին շոկոլադային կրեմներն են, նաև կիսաֆաբրիկատներ շոկոլադային կրեմների, որը Հայաստանում հիմնականում ներվուծում է, աշխատենք այդ սեգմենտը նույնպես մեր արտադրանքով բավարարել։ Հրուշագեղենի արդյունաբերությունը երևակայության սահմաններ չունի, կախված է տեխնոլոգիից, մարդուց։ Մենք կդել ենք այդ կաղնիքը, միշտ ամեն տարի նորություններ կտանք, և դրանով նաև հետաքրքիր կդառնանք արտասահմանային շուկայում։
Դուք դիտում եք հրապարակումը, շնորհակալություն ուշադրության համար, առողջ եղեք։